Հարգելի գործընկերներ եւ հյուրեր, ողջունում եմ եւ շնորհավորում Հայաստանի Հանրապետության անկախության օրվա առթիվ եւ շատ ուրախ եմ, որ երկրի ինքնիշխանության հռչակման օրը հավաքվել ենք ստեղծելու մի կառույց, որի նպատակն է գործել հանուն հանրապետության։ Լինելով փաստաբան, ես այսօր չեմ ցանկանում խոսել այն խնդիրներից, որոնք առկա են հանրապետության դատաիրավական համակարգում։ Ես դրա առիթը եւ հնարավորությունը դեռ շատ եմ ունենում։ Ես ցանկանում եմ պատմել ձեզ, թե ինչու եմ ես այստեղ եւ ինչ եմ ուզում, սկսելով իմ ընթացքը այս թիմի հետ միասին։ Ես կպատմեմ կնոջս հետ մի զրույցի մասին, որը շրջադարձային դարձավ ինձ համար եւ ստիպեց գործել։ Իմիջիայլոց կինս այստեղ նստած է եւ կվկայի ամեն մի բառս։ Սրանից մի քանի ամիս առաջ տանը կնոջս հետ զրուցում էի անկախությունից հետո երկրում տեղի ունեցած իրադարձությունների, հաստատված մթնոլորտի, մեր սերնդի կյանքի վրա դրանց ազդեցության եւ թողած հետևանքների մասին։ Ազդեցության, որը մեղմ ասած մեր սերնդի երիտասարդ մարդու զարգացման եւ նրա ստեղծագործման հնարավորությունը խիստ սահմանափակել էր, ստիպելով նրան մտածել ոչ թե ապագայի, զարգանալու, ստեղծագործելու եւ արարելու, այլ միայն օրվա հացի դժվարին խնդիրը լուծելու մասին։ Խոսում էի եւ արձանագրում, որ ապօրինության, անարդարության պատճառը հանցավոր իշխանությունների կողմից ստեղծած մթնոլորտն էր։ Այդ պատճառով հանրապետությունում մեծ հաշվով ոչինչ չէր փոխվում։ Այդ ամենը բերել էր նրան, որ մարդու մեջ վերացել էր այն հավատն ու վստահությունը, որ հնարավոր է իրավիճակ փոխել, որ քրտնաջան աշխատանքով հնարավոր է կյանքի որակ փոխել, արդար ընտրությունների միջոցով իշխանություն ընտրել եւ երկրի ապագան որոշել։ Մարդուն ներշնչվել էր, որ այս երկրում նա ոչինչ է, կարևորություն եւ արժեք չունի։ Մարդը զրկվել էր անհատականություն լինելու, իր ճակատագիրը տնօրինելու հնարավորությունից։ Ի հակառակ դրան, քրեաօլիգարխիկ տարերը սերտաճել էին իշխանության հետ եւ իրենց օրակարգն ու քաղաքականությունն էին թելադրում երկրին եւ ժողովրդին։ Իմ փաստաբանական գործունեության ընթացքում շատ եմ բախվել հանրապետությունում իշխող ապօրինության եւ անարդարության դրսեւորումների հետ, սակայն օրենքով ինձ տրված գործիքների միջոցով պայքարել եմ դրանց դեմ եւ հավատացել եմ, որ գալու է այն օրը, երբ իմ նման մարդիկ կփոխեն այդ վիճակը։ Փառք մեր ժողովրդին, որ 2 տարի առաջ իրականացրեց անհավատալի հեղափոխություն եւ փոխեց մարդուն, փոխեց մեզ բոլորիս, վերակենդանացրեց հավատն ու վստահությունը, որ մենք կարող ենք եւ պետք է իրավիճակ փոխող լինենք, քանզի հակառակը կործանարար է եւ ավերիչ։ Հեղափոխությունը փոխեց նաեւ ինձ, ամրացնելով իմ մեջ այն հավատը եւ վստահությունը, որ պայքարը արդյունք է տալիս, ինչպես շատերը ես սպասում էի, որ ժողովրդի իրականացրած հեղափոխության արդյունքում պիտի իրավական, քաղաքական գնահատական տրվի անցած ավելի քան 25 տարիների պետության եւ իշխանության բռնազավթմանը, սպասում էի փոփոխություններ, որոնք կշրջեն հանրապետության պատմության անիվը դեպի իրական ժողովրդավարություն եւ մարդակենտրոն հասարակություն։ Հավատում էի, որ գործուն քայլեր կարվեն բիզնեսը քաղաքականությունից տարանջատելու համար։ Համոզված էի, որ փոփոխությունները լինելու են արագ, վստահ քայլերով։ Ուրախություն շատերիս այդ սպասումների հիմքը դրվեց, հանրապետությունում ձևավորվեց լեգիտիմ իշխանություն եւ դա շատ ուրախացնող եւ հուսադրող էր։ Հռչակվեց տնտեսական, դատաիրավական եւ պետական համակարգերի հեղափոխական բարեփոխումների սկիզբը։ Սակայն հանրապետությունում 2 տասնամյակ իշխանությունը բռնազավթածներին եւ նրանց իրականացրած ապօրինություններին իրավական եւ քաղաքական գնահատական չեղավ այդպես։ Իշխանությունը սկսեց վարել վախվորած, անթույլատրելի զգուշավոր, կիսաքայլերի դատաիրավական համակարգը խեղած անձանց հետ համագործակցության ուղին, իսկ այդ ուղին ինձ համար անընդունելի էր։ Այսօր 2020 թվականի սեպտեմբերի 21-ն է։ Հայաստանի Հանրապետության անկախության օրը եւ ես եկել եմ խոստանալու,
որ այլևս չեմ սպասելու։ Եկել է իմ եւ մեր գործելու ժամանակը։ Մենք ինքներս պիտի կառուցենք մեր երկիրը։ Այն երկիրը, որտեղ մարդն է գերագույն արժեքը, որտեղ ամեն ինչ արվում է նրա համար եւ հանուն նրա, որտեղ բոլորը հավասար են օրենքի առաջ։ Ես այդպիսի հանրապետությունում եմ ապրելու։ Սրա համար եմ ես այստեղ։ Եվ քանի դեռ այս հանրապետությունը իրականություն չէ, ուրեմն ես եմ, որ պիտի գործեմ հանուն դա իրականացնելու, հանուն իմ, մեր եւ մեր զավակների երջանիկ կյանքի։ Մենք ենք, որ պիտի գործենք հանուն մարդու, հանուն ժողովրդավարության, եւ մենք ենք, որ պիտի անցնենք այս ճանապարհը հանուն հանրապետության։ Շնորհակալ եմ։